Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանի, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Մանուկյան, իհարկե քիչ բան վիճակը ձեզ այստեղ տեսնել, բայց դուք այլևս երկիր մեդիայի հետ… Երկիր մեդիայի հետ բարոյական կապացուն է, քանի որ արդեն տևական ժամանակ է, 3 ամիս է, պաշտոնապես երկիր մեդիայում իմ գործունեությունը դադարեցրել եմ, բայց մինչև հիմա էլ իրավաբաններից չեմ կարողանում ստանալ պատասխան։ Լավ, եթե օրինակ անկեղծ ասած իմ հաղորդաշարը շարունակեի, դա խախտում կլիներ, թե չէ, թե ազգային ժողովի ամբյոնը բավականին անկեղծ ասածի տեղ թողնում։ Շատ լավ զրուցելու ենք իբրև մեր գործընկերոջ, որ հիմա խորհրդարանում ներկայացված է, որը ակտիվորեն մասնակցեց մասնավորապես մամուլի հետ կապված օրենսդրական նախաձեռնությունների քննարկմանը, առաջին ընթերցմամբ ընդունեց խորհրդարանը արդեն իսկ այն նախաձեռնությունը, ըստ որի զանգվածային լրատվության մասին և օրենսդրական փաթեթում արվեցին փոփոխություններ, որ չնույնականացվող աղբյուրին, այսինքն դա այն աղբյուրն է, մեր հեռուստադիտողների համար բացատրեմ, որի վերաբերյալ տվյալները բացակայում են կամ անհայտ կեղծ են թերի, եթե որևէ լրատվամիջոց դրան հղում կատարի կամ նրանց տեղեկատվությունը տարածի, ապա եւ եթե դա պարունակի վիրավորանք եւ զրպարտություն, ապա լրատվամիջոցը չի ազատվելու պատասխանատվությունից։ Ըստ էության քննարկման ժամանակ դուք համանման մի արդեն իսկ նման հղում արեցիք հայկական ժամանակի կայքը, որի վերաբերյալ տվյալները դոմենի թաքցված են եւ ելի կարող է համարվել իբրև չնույնականացվող աղբյուր։ Ես հավելեմ ռեգիոնի արած ուսումնասիրությունը, որ այժմ Հայաստանում գործող 60 լրատվամիջոցներից ընդամենը 9, այսինքն ընդամենը 15% հանդես են գալիս իրենց ամբողջ շովին լրացված, նույնականացված, այսպես ասած, մեդիա վկայականներով, լսարաններին ներկայացնելով իրենց մեկնարկի տարեթիվը, խմբագրակազմի անունները, հիմնադիր մարմինը, խմբագրության հետ կապ հաստատելու տեղեկությունները եւ այլն։ Ինչ է ստացվում, ուրեմն մնացած 51-ը համարվելու են չնույնականացված աղբյուր։ Գիտեք, իրականում որ ասում եք ակտիվ քննարկման մասնակցեցի, ցավոք սրտի քննարկումը այդքան էլ ակտիվ չստացվեց, պարզ պատճառով ազգային ժողովի ղեկավարությունը որոշել էր արագացված կարգով այդ հարցը քննարկել։ Քանի ինչքան էին հասկացած ժամանակը։ 90 րոպե, եթե չեմ սխալվում, մոտավորապես 15 ելույթ դուրս մնաց, այդ թվում իմ ելույթ։ Ելույթումս ուզում էի, որտեղ իշխանական պատգամավորները իրար հերթ չտալով ասում էին, նման ազատություն մամուլը Հայաստանում չէր ունեցել, ուզում էի հիշեցնեի, ոչ թե հիշեցնեի, ուղղակի պատմել, որտեղ շատերը տարիքի բերումով դժվար թե 90-ականների մամուլը հայկական հիշեն, կարծեմ 90-91 թվականին էր, հայկ թերթում մի ծաղրանկար կար տպագրված, մեկի թևերից պարանով կապած ձգում են, ու գրված էր ավելի շատ սոցիալիզմ, այդ ժամանակ Գորբաչովյան տերմիներից մեկն է, մարդու տանջամայր են անում, բայց դա դիտում էին ավելի շատ սոցիալիզմ, եւ այս 3 տարին իշխանության այդ հոխորտանք այսպես մամուլը ազատ չի եղել, եւ եթե նայում ենք օրենսդրական փոփոխությունները կամ խստացումները կամ նախկինում եղած խիստ օրենքների մեղվացված տարբերակները կրկին յետողորմային անում եւ խստացնում են, հիմա դիցուք այս օրինագիծը, որը բերեցին, հեռուստատողի համար մի քիչ դժվար է բացատրել, թե ինչ է ինտերնետային այդ դոմեյների թափանցիկություն եւ այլն, բայց այնուամենայնիվ արդյունքը մնում է այն, որ օրինական դաշտում գործած, մինչեւ հիմա գործող, դիցուք հեռուստաընկերություն, որ բազմաթիվ օրենքներով ինքը շատ ավելի հաշվետու է պետության ու հասարակության առաջ, հիմա էլ այս տարվանից նոր մի կարգել են մտցրել, հետաքրքիրը որ հեռուստաընկերությունների եւ մեկ էլ հանք հարցունաբերության ոլորտի համար, որ սեփականատերերի ռեգիստր բացահայտում եւ այլն, որը ինքնաբերաբար տարբեր տեղեր կա, եւ արդյունքում այս խստացումները, որը մտցնում է, սա ավելի շատ հարվածելու է օրինական դաշտում գործող լրատվամիջոցների, պարկեշ լրատվամիջոցների, եւ դաշտը ավելի շատ, որտեղ սահմանափակումները նաեւ հարկային գովազդային սահմանափակումներ են մտցնելու, դաշտը ավելի ազատվելու է այն բոլոր ոչ տեր ունեցող լրատվամիջոցների, կայքերի, ֆեյսբուքյան էջերի համար, որոնք առավոտվանից գիշեր ցնդաբանություն են տարածում։ Ու հետաքրքրականն ի՞նչ էր, իշխանության ներկայացուցիչները սկսեցին ինչ-որ երևութական վերնագրեր
Ես հիմա կընթերցեմ, բայց մինչ այդ մի իրենց մեկ այլ հակափաստարկ եմ ուզում հիշեցնել, որ իրեն հարգող, այսպես ասած, լուրջ լրատվամիջոցը առանց այն էլ հղում չէր անի որևէ մի ռեսուրսի, հա, որևէ մի հարթակի, որի ով լինելը, ովքեր են հետևում կանգնածը, իրեն հայտնի չի, եւ դա իրականում ճշմարտություն է, թե նա տեսնեք, կշիռ ունեցող լրատվամիջոցներից շատերը, այսպես ասած, այդքան էլ առանց գոնե ստուգելու, առանց երկրորդ կողմին լսելու, երբևէ Telegram-յան կամ այլ արիքների տեղեկատվություն չեն հրապարակում։ Նայեք, աշխարհը այնքան է փոխվել, հիմա ես կոնկրետ օրինակը բերեցի WikiLeaks-ի վրա։ Այդ տարիներ շարունակ աշխարհի քաղաքական կյանքը, լրատվական կյանքը ծրած հաջող օրինակ չի։ WikiLeaks-ի դեպքում անգամ իրենց կայքում կարծեմ բանկային հաշվի տվյալներ կա, թե ինչով կարա եւ հայտնի է, թե ով է հետեւում կանգնած։ Հա, բայց սկզբից որ այդ արտահոսքը ամբողջությամբ եղավ, անանուն աղբյուրից էր։ Սկզբից այն փաստական տվյալը, որը հորդեց մի քանի լրատվամիջոց, անանուն աղբյուրից էր։ Հիմա դիտուք Telegram-յան ալիքը, այսինքն խմբագրից է կախված։ Խմբագիրը ինչքանով է պատասխանատու, ես երկիր մեդիայի տաղավարում եմ նստած երկիր մեդիայի օրինակի վրա։ Մենք ունենք խմբագիր Ռուզան Խաչատրյան։ Մեր երկիր մեդիայի լրատվականում Ռուզան Խաչատրյանը շատ հայտնի է աղբյուրը հարցադրմամբ։ Ռուզան Խաչատրյանը մինչև չգտներ աղբյուրը, բացառվում էր այդ լուրը գնա։ Մի անգամ լուր տարածվեց, որ Բրազիլիայի խորհրդարանը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Ամբողջ հայկական լրատվական դաշտը այդ լուրը տալիս է։ Մայիս կողքից եմ նայում, չեմ միջամտում մեր խմբագրի աշխատանքին, բայց երում ես երթս, աստատի բոլորը լուրը տալիս է, որ Բրազիլիայի խորհրդարանը ցեղասպանությունը ճանաչել է, երկիր մեդիան չի տալիս։ Ռուզան Խաչատրյանը որոշել է աղբյուրը գտնի։ Նույնիսկ մանավ եկել է պորտուգալերենի թարգմանիչ, որպեսզի Բրազիլիայի խորհրդարանի կայքում գտնի։ Այդպես էլ չտվեցինք այդ լուրը, հաջորդ օրը պարզվեց, որ լուրը իրականությանը չէր համապատասխանում։ Այդին կախված է լրատվամիջոցից, բայց նորից եմ կրկնում, լրատվամիջոցների մի կարևոր շրջանակ նաև անդամակցում է ինքնակարգավորման այդ համաձայնությանը։ Որը ի դեպ օրենքի նախագծի հեղինակներից մեկը հանրաժողովում քննարկման ժամանակ հայտարարեց, թե Հայաստանում ինքնակարգավորման մարմին կամ համակարգավորման մարմին չկա, ես զարմացա։ Նախաձեռնության հեղինակը տեղյակ չէր, որ իրականում այդպիսի մարմին գոյություն ունի, գործում է եւ բավական ստվարել ատամիջոցներ միացած են։ Մի քիչ շատ ընդհանրական է թեման անդրադառնում։ Գիտեք, առաջին Հայաստանի անկախացումից սկսած մամուլի ազատության օրենք կամ մամուլի մասին օրենքը միշտ մեր համար համարվել է շատ ազատ եւ այլն, եւ տարիներ շարունակ եղել է, թե ճիշտ է 94-ին կտանք գջարդեր տասնյակ խմբագրություններ, բայց դա անօրինական գործողություն է։ Վեր եւ տարիների ընթացքում հանրային ճնշման, միջազգային կազմակերպությունների ճնշման շատ-շատ հարցերում, որտեղ խստացումները շատ են, նույն զրպարտության եւ այլն քրեականացումը մեղմվեց եւ դրա զուգահեռ տեղեկատվության ազատության մասին օրենքը, որը Հայաստանում գործում էր, մի անգամ առիթ ունեցել է Միացյալ Նահանգներում այդ թեմայով հանդիպումների մասնակցել, այն մեր դրույթները, որ մենք ներկայացնում ենք Հայաստանի օրենքում, նույնիսկ ամերիկյան Չիկագոյի նահանգում էին, իրենց համար դա բան էր, գեր դեմոկրատական է։ Բայց հիմա ինչ է կատարվում, ու մի քանի օրենքների նախագծերի քննարկումներին անցնող 3 տարիներին, որին մասնակցել եմ իբրև հեռուստատեսության ներկայացուցիչ, ես ասում եմ, գիտեք, այնքան նուրբ է, չի կարելի մի տողը փոխել, չմտածել համակարգի մասին։ Եվ այս նախագծի ժամանակ էլ, որի հեղինակները բոլորն էլ լրագրողներ են, բացի մեկից, բոլորն էլ ազատ մամուլում են աշխատել տարիներ շարունակ, հարցեցի լրագրողական խոշոր կազմակերպություններ, որ 30 տարի Հայաստանում գործել են, եւ իրենց խոսքը շատ հաճախ իբրև ակսակալի խոսք է դիտվել, դալիճում եղավ, որ այո, խոսել ենք, դուրս եկավ, մեկը Բորիս Նավասարդյանի զանգարեցի, ասում եմ, հարգելի պարոն Նավասարդյան, ձեր կարծիքը ո՞նց է, նաեւ իմ համար շատ կարևոր է իր կարծիքը, ասեցի, ես առաջին անգամ խոսեցինք, այն առաջարկները, որ արեցի, այդպես էլ որևէ մեկը բանի տեղ չդրեց եւ ավարտվեց։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը ասել էր, այո, հանդիպում եղել է, մենք մեր բացական դիրքորոշում ունենք հայտնել, բայց հետաքրքրն է, որ նախաձեռնության հեղինակը այն, որ հետները հանդիպել է, դե համարում է արդեն հավանություն, թեև բացական դիրքորոշում է ստացել։ Հիշատակեցիք, որ հնչեցվեցին քննարկման ժամանակ մամուլի վերնագրեր, ես հիմա մեր եթերում ուզում եմ այլ վերնագրեր ընթերցել, հա։ Պուտինի կնոջ անսպասելի զանգը Նիկոլին, բռնվեք, նոր նայեք, Պուտինը շշմած է։ Պուտինը կատաղած հանեց զորքը, Նիկոլը անսպասելի մտավ Մոսկվա, սենսացիոն փոթորիկ։
Նիկոլա Ահավոր կատաղած հրամանը տվեց, Ծառուկյանի միլիարդները ցնցեց հայությանը։ Դեռ Նիկոլը սենց դաժան չեր եղել, բյուջե լափասները թքին։ Հրատապ սենսացիա, ֆանտաստիկ լուրջ, ողջ ազգը դարերով սպասում էր սրան, Նիկոլը արեց զրա, «Ախ Նիկոլ, ես ինչ արիր մեր հետ»։ Նիկոլի մասին բացահայտումը կլացացնի նույնիսկ անսիրտ մարդկանց։ Բոլոր վերնագրերը ինձ թվում է գլխի եք ընկնում, որ լրատվամիջոցից է, Perfect TV-ն է, որի առանձին մի գոնե ես մի տեսանյութ հիշում եմ, որ վարչապետը իր պատին դրել էր։ Ինչ եք կարծում, որն է պատճառը, որ այս տեսակ լրատվամիջոցների, չէ, իսկ ամոթել է լրատվամիջոց անվանել, հա, այս հարթակը, որ բազմահազար դիտումներ ունի, շատ ավելի մեծ լսարան, այդպես էլ չի մտահոգում մեր քաղաքականություն անցած նախկին գործընկերներին։ Գիտեք, եթե Նիկոլ Փաշինյանը տեղադրած չլիներ իր էջում, կասեի, սա ուղղակի անմակարդակ, ցածրորակ արտադրանք է և շանտեղ կարելի է չդնել։ Բայց իրականում ամիսներ առաջ էր, եթե ոչ մեկ-մեկ-կես տարի առաջ Նիկոլ Փաշինյանի այդ Perfect TV նյութը տեղադրելով, ինքը մի հսկայական զանգվածի նաև ուղորդեց դանայել։ Կարծեմ այսօր աչքովս ընկավ, Նիկոլ Փաշինյանին ընտանիքի հետ պահել են նկուղում, զենքը դրել են գլխին, որ ստորագրի անցնող տարվա հայտարարություն։ Եվ դիտումները, որ նայում ենք, ինքը շատ լուրջ ազգային անվտանգության վտանգ է։ Ես մի անգամ եմ կյանքում նայել, ուղղակի ուզում եմ հասկանալ դա ինչ է։ Իսկ դա ուղղակի թշնամական գործիք է հայ հասարակության դեմ, հայ ժողովրդի դեմ, գործիք, որը այս իշխանությունը գործադրվում է։ Ես վստահ եմ, ինչքան ժամանակ էլ անցնի, մի օր դատավարությանը մեղադրանքներից մեկը լինելու է սա, որ հայ ժողովրդի դեմ տեղի է ունեցել ինֆորմացիոն տերորիստական պատերազմ և պարզեմ միտքը։ Վերնագիրը այսպես էր, Բայդենը ճանաչեց ցեղասպանությունը, հողերը տալիս են, Էրդողանը Նիկոլից խնդրում է, որ մենակ Արևմտյան Հայաստանը վերցնի, թե կարստու վանը վերցնի։ Ասի լավ, հասկանամ էլի, ինչ ուղեղով են արել։ Գնում է ինչ-որ ապուշ բաներ, Բայդենը ճանաչեց ցեղասպանությունը, գնաց, մեկ էլ ասում է, մենք պետք է ուժեղանանք, և դրա համար Թուրքիայի հետ ճանապարհները պետք է բացվեն, Թուրքիայի հետ, որ մեր ճանապարհները բացվեն տնտեսական, դրա համար շատ լավը այն ինչ որ կատարվում է։ Եվ հասկանում ես ենթատեքստը, ու այսպիսիները շատ են։ Հիմա ես կոնկրետ երկու իշխանական լրատվամիջոց կա, անունները չեմ տա, իրենց խմբագրակազմի որոշ լրագրողների ասել եմ, այդ երկու իշխանական լրատվամիջոցների լուրերի 90%-ը գալիս է մեկ ուրիշ կայքից, կայք, որ չկա դաշտում, լրատվական դաշտում, թղթակից չունի, լրագրող չունի, ազգային ժողովում հավատարմագրաված չի, ոչ մի բան, ուղղակի լուր թխելով, սրանք հղում են տալիս այս կայքին, վերցնում են լուրը, լուրը տարածում են, հետո տեղափոխում են այդ կայքերի հեռուստաեթեր, իսկ այն պստրիկ կայքը, որը կյանքում ակտիվ չէ, պստրիկ կայքը պատկանում է… Հանկյան այնպես չի, որ մյուս կողմը նույն տեխնոլոգիան չի անում… Ես խոսում եմ իշխանության մասին, որ ունի հանրային պատասխանատվություն, որը հիմնադրել է իշխանական բարձրաստիճան պաշտոնյան։ Պատերազմից հետո էր, մի քանի օր անց էր, ականջիս հասա, որ գիտես, որոշների դեմ բողոքի ցույցերի կազմակերպիչների արշավ են սկսելու, ասեցին, որ բանակ չես տարել, մեկը դու, Իշխանը Սաղաթելյան, եւ ծիծաղացի, մեկը հրապարակվեց Facebook-յան էջում, հետո սկսեցին իշխանական կայքերը տանել, նաև իմ լուսանկարը կար, հիմա ծառայել եմ, բայց շատերի տարիքը, որ ուղղակի ուրիշ է, չեմ պատկերացնում, որ ես կարող եմ խորհրդային բանակում ծառայեմ 52 տարեկան մարդը, բայց այդ լուրը տարածվեց, բայց էլի հանցան կար մեջը, որտեղ մոտ 50 հոգանուն էր, լավ, Գեղամ Անուկյանը հայսկանալի էր, Իշխան Սաղաթելյանը ճանաչել էր, եւս մի քանիսը, մնացած օրինակ մեր Չարենցավանի դաշնակցության կառույցի ներկայաց չի եղբոր տղան, բայց դրանց նկարները որտեղից գտնեին, 25 հոգու նկար վերցրած էր անձնագրային բաժնից, այսինքն պետական ցանցով ձևակերպել էին, սարքել էին, եւ այդ ժամանակվա իշխանության կարուսության պատասխանատուին ուղղակի մինչև հիմա գրագրությունը կա։ Կարող են ասել, որ դուք էլ կարող է շահեք այս նախաձեռնությունից, որ փորձում, որովհետև կարող եք գնալ հետևից և պատասխանատվության կանչել։
Չէ, նայեք ինչ է, մամուլի ազատությունը ավելի լավ է չսահմանափակեն, քան թե սահմանափակեն եւ հետո այդ սահմանափակման արդյունքում յուրայիններ եւ ոչ յուրայիններ մեջտեղ կա։ Հիմա ես որպես երկար տարիներ լրատվությունում աշխատած մարդ, չեմ ասում առաջ լավ է եղել։ Չեմ ասում առաջ, առաջել են յուրային լրատվամիջոցներ եղել, բայց ամեն անգամ որ ազգային ժողովի ամբիոնից ելում ասում, այ նախկինները, ես չեմ ուզում որ նախկինները լինեն, բայց չեմ ուզում նախկիններից ավելի վատ այս ներկաները լինեն։ Այսօր հայկական ժամանակը դարձել է քնչական կոմիտեի պատի թերթը։ Պարոն Մանուկյան, նախաձեռնության հեղինակները լրատվամիջոցների ասում են, որ մենք ուղղակի այլևս այլ ընտրանք չենք թողել լրատվամիջոցները, ստիպված են օրենքով կարգավորում, որովհետև բարեխղճության դաս չեն գալիս։ Բայց ես առնչությամբ ուզում եմ մի բան հիշեցնել, որ սահմանադրական դատարանը 2011-ին որոշում ունի, որ օրինակ հրապարակումներում տեղ գտած վիրավորանքների և զրպարտության համար փոխհատուցում նշանակելիս անհրաժեշտ է հաշվի առնել ԶԼՄ-ների ֆինանսական վիճակը, որ պատասխանատվությունը հանգեցնի նրանց կոլապսին։ Այն ինչ որ հիմա այս նախաձեռնություններում մասնավորապես վիրավորանքի հետ կապված չափերի տուգանքների չափի ավելացում, չի հակասում սահմանադրական դատարանի այս որոշմանը։ Գիտեք, նաև ժամանակին վարչական իրավախախտումների մասին օրենքում է տարիներ առաջ սահմանափակումը մտել, որը այս իշխանությունները, որոնք հպարտանում են մամուլի ազատությունը աննախադեպ հասցնելու, հերթական փոփոխությամբ շատ ավելի զորավոր տուգանքներ մտցրեցին։ Չկա որևէ հիմնավորում իրական, չկա որևէ հիմնավորում։ Պարզապես նրանք, այսպես ասեմ, փորձառություն է կամ չգիտեմ, այդ անհասկանալի ինքնավստահության, մեծամտության, երբեմն ցինիկության հասնող մեծամտության, պատճառով մեր դեմ խաղ չկա։ Մեր դեմ խաղ չկա։ Հա, օրենքով մենք էս ենք անում, որովհետև հասկանում են, որ մանդատ է ստացել ժողովրդի։ Ժողովրդի մանդատ է ստացել, որովհետև հասկանում են, նույն ազգային ժողովում սահմանափակումները, որ մտցրել է։ Ես գիտեք, 2006-07-ին էլ եմ եղել ազգային ժողովի պատգամավոր, այն ժամանակ դուք էլ եք լուսաբանել։ Եվ հիշում եմ այդ օրերը, պակաս, այսպես ասեմ, օդիոս պատգամավորներ չկային, միջադեպերել են եղել, շատ հայտնի միջադեպերել են եղել, և լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները ընդդիմացել են դրա դեմ։ Բայց ցավոք սրտի վերջերս առիթունեց ազգային ժողովում ասել, ցավոք սրտի հասարակական կազմակերպությունների շատ-շատերը, որ անցել են իշխանության մեջ, իշխանությունով հայտնվել են խորհրդարանում, այդ դաշտը իշխանության վերահսկող դաշտը պակասել է, դրա համար իրենք տեսնում են, որ դեմը, որևէ մեկը չի առնում։ Ամեն օր ես տեսնում եմ դեմք, ու մտքով ասում, աստված իմ, սա 5 տարի առաջ դիներ, գլուխը ջարդել էին իշխանության։ Ես եկ օրինակ ասեմ, մեկ անձից գնում, ամեն օր խոշորացույցով այն ժամանակ հսկում էին։ Նույն Transparency International-ը ամեն օր խոշորացույցով, հիմա իրենք հայտնվել են խորհրդարանում, այլևս ամեն ինչ կարելի է։ Չէ, հիմա երբ որ օրինակ նույն հետքը հրապարակեց ազգային ժողովի նախագահի եղբոր ճանապարհ շինարարական բաներում ընդգրկված լինելու, հա, տենդերների հետ կապված ինֆորմացիան, ազգային ժողովի նախագահ հետքին, որ մեր ամենալուրջ եւ կայացած լրատվամիջոցներից է, այդ դեպքում նաեւ Civilnet-ին եւ Ազատության դեղին մամուլ անվանեց ուղղակի, որ գիտեք, ազգային ժողովի նախագահը ամբիոնում կանգնում է, հարց են տալիս, ասում են, եղբայր, դու գնացել ես գործուղման, բայց տեսանյութ հրապարակվել է, որ դու ոնց ես քեփ ուրախության մեջ։ Դեղին մամուլ է, մի հավատացեք։ Հիմա ով պետք է վերահսկի ազգային ժողովի նախագահի հասարակական կազմակերպությունները, ձայն չանեցին, հասարակությունը, ասում են, ի՞նչ հասարակություն, հասարակությունը 50%-ով ձայն է տվել, վերջ։ Մեր դեմ խաղ չկա։ Չէ, լրագրողական կազմակերպությունները այս նախաձեռնությունները քննադատել են սկզբից մինչև վերջ, այլ հարցը, որ իրենց կարծիքը աչքի չի առնվում։ Գիտեք, այլ պարագաներում, այլ տարիների ամեն օր կգրվեր դրա մասին, ամեն օր կխոսվեր, նույն ազատ, այսպես ասեմ, մամուլը ամեն օր ռեպորտաժներ կպատրաստեր դրա մասին, ասվեց, խոսվեց, գնաց։ Հիմա հարցը հետևյալն է, ասում են, այնուամենայնիվ այս նախաձեռնությունները խոսքի ազատության սահմանափակում չի, գործնականում նման բան չկա, ուղղակի փորձում են քաղաքական միավորներ շարել, նախաձեռնություն հեղինակներից մեկն է նշել։ Այսինքն, հարգելի Աննա, 5 տարի առաջ հանրապետական կուսակցության պատգամավորները նստեին բրիֆինգի, լրատվամիջոցը, պայմանական ասեմ, հայկական ժամանակի լրագրողը կամ
ում ասեմ, ազատության լրագրողը հարց տար, բրիֆինգ տվող, հանրային հետաքրքրության բրիֆինգ տվող պատասխաններ, ասել դու կարմիր գծեր եք հատել։ Մեր համար կարմիր գծերի մեջ է, դավայ, մենք ձեզ հարցին չենք պատասխանում։ Այդ պատգամավորի գլուխը կջարդեն։ Դե գլուխը չեն ջարդում, գլուխը կջարդեն, եսի նկատում եմ բարոյական առումով։ Այդ պատգամավորին կգամային անարգանքի սյունին, պատգամավորի մասին 70-ատ ռեպորտաժ կտային, միջազգային կազմակերպությունները հաջորդ օրը ռիպորտները կստանան, որ գիտեք, տեսեք, Հայաստանում իշխանական պատգամավորը առհամարում է լրատվամիջոցին։ Իդեպ վերջերս հիմա մի քիչ մամուլի դաշտից տեղափոխվելով քաղաքականություն, ինչպես եւ դուք եք արել, նրա մեր առավոտի թղթակիցը նույն Արթուրին Հովանիսյան հարցրել էր, որ նախկինում ազգային ժողովի ամբիոնի մոտ խոսողի թևերից չէին մտնում եւ լրացնում մի բառի համար, նա պատասխանել էր, մեջբերում եմ, նախկինում խորհրդարանում ներկայացված ընդդիմությունը ռևանշիստներ չէին, այստեղ է գլխավոր տարբերությունը, հիմա խորհրդարանում հայտնվել են ռևանշիստական ուժեր, որի հետ մենք պետք է հաշվի նստենք եւ շարժվենք ըստ այդմ, եւ մենք շարժվում ենք ըստ այդմ, մեջբերման ավարտ։ Դե ես էի ռևանշիստը։ Ելավ թող վարը գնդացի բերի ամբիոնի մոտ երիտ ունենալուց թող գնդակար է։ Այսինքն նախ տխմարագույն ինչ որ տերմիններ են լսում, չհասկանալով ռևանշիստը ո՞րն է։ Ռևանշիստը ո՞րն է։ Նորից փորձում եք վերադառնալ իշխանության, հա։ Փակածած քաղաքական կուսակցություն միշտ ուզում է վերադառնալ իշխանության։ Թե ոչ թե, ինչպես մեր գործընկերը հիշեցրեց, նոեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարարությունից հետո իրենց քաղաքական առաջնորդ այդ ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ ժողովրդի վրեժի ժամանակն է, վրեժը ռևանշիզմ է, իշխանության ձգտելը ռևանշիզմ չի։ Ուղղակի մի քիչ քաղաքագիտական երևի բանը սովորել, նոր ոչ թե այդ շպարգալկա ասածով տերմիններ են տալիս, ասում են Եվ էլի վերադառնալով, հա, մամուլ, եւ որպես ամփոփում, որպես այս բոլոր նախաձեռնությունների իրական նպատակ, ասում եմ, որ մեզանում խառնվել է, որն է իրական լրագրողը, որն է քաղաքացիական ակտիվիստը, ինչ է իրական լրագրությունը, մոռացվել է լրագրության այբուբենը, որ պետք է օրինակ տեղեկությունը անպայման երկրորդ աղբյուրից ստուգվի եւ այլն։ Այնուամենայնիվ ձեր կարծիքով, այս բոլոր նախաձեռնությունները կարող են պաստել, որ այս հրճակված գոնե նպատակներին փորձեն հասնել։ Գիտեք, ոչինչ, երկու բառ ուզում ասեմ։ Գիտեք, շատ հաճախ է եղել հայկական լրատվական դաշտի մասին խոսել, փաստորտի մեր հասարակական դեֆորմացիաները նաև լրատվական դաշտի վրա են ազդել։ Եվ այսօր ցավոք սրտի մեր գործընկեր լրատվամիջոցներում շատ-շատ քիչ են երկարատև ուղի անցած, անցյալը հիշող, անցյալի անցուդարձը հիշող, անցյալի քաղաքական գործիչների ասածը, չասածը, արածը, չարածը հիշող լրագրողներ, որոնք կարող են ամեն վարքյան ներգրավել ցանկացած քաղաքական գործչի։ Ցավոք սրտի ինստիտուցիոնալ հիշողությունը, համակարգային հիշողությունը մեր լրատվական դաշտում, ինչպես ամբողջ պետական կառավարման համակարգում, շատ հաճախ զրոյանում է։ Եզակի դեպքեր են բացառություն, հիմա հիմա չեմ ասում, բայց սա մեծ գլոբալ խնդիր է, նույն ազգային ժողովի պատգամավորների 90%-ին, որ նայում է, նույն այդ համակարգային հիշողություն չունեցողն է, որը 3 տարի առաջ, 4 տարի առաջ, 3 տարի առաջ է, 2018-ի մարտ, փետրվար, Քայլերթը լավ հիշում են, դրանից առաջ ինչ է անցել դարձել, ինչ է կատարվել մեր երկրում, 90-ականներին ինչ է եղել, այդ ամեն ինչից կտրված է, եւ նույնը նաեւ լրատվական դաշտում, բայց այն ինչ որ կատարվում է, կատարվում է մեկ պատճառով. Իշխանությունը, իշխանության մեջ են մարդիկ, հատկապես մի ամբողջ թերթի խմբագրություն, ովքեր շատ լավ գիտե, որ ամեն լուր, ամեն կաթիլ քար է ծակում։ Հիմա ոչինչ, որ հայկական ժամանակին անդրադառնում է վարչապետի ընտանիքի թերթն է։ Իրանք շատ լավ, չեմ ուզում վիրավորել, որովհետև ստիպած պիտի լինեմ պաշտպանել, հա։ Բայց ամեն լուր քար է ծակում, եւ ամեն առավոտ ընթերցողը տարիներ շարունակ կարդացել է թալան, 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 եւ այդ թալանը նաեւ իրականության հետ մեկտեղ շատ ավելի մեծ ձնագունդ է եղել, եւ իրենք էլ հիմա հասկանում են, որ լավ, մի օր, երկու օր, երեք օր քննադատեցին այս իշխանությունը, վաղը դա դառնալու է հանրային կարծիք։ Այսինքն իրենք մանիպուլյացիան, ապատեղեկատվության բանը, արժեքը շատ լավ գիտե, դրա համար իրենք հիմա ամեն ինչ անում են, լինի մանիպուլյացիոն լուրի, լինի իրական լուրի, ազդեցությունը
փոքրացնելու, որովհետև նայեք, եթե այսօր հետևողական մամուլը ամեն օր գրի, որ մեր երկրում հիմա էլ է կոռուպցիա, մեկ անձից գնումներով, միլիարդավոր դրամներով բյուջեից փող են գողանում, որ իրոք գողանում է, մի ամիս, 10 ամիս հետո քաղաքացին կասի, ախպեր, սրանք էլ են գող։ Եվ դրա դեմն առնելու համար է, որ հնարավորինս սահմանափակեն մամուլի ազատությունը։ Ուրախ եմ, որ որպես երկրի հարցի հաղորդավար իմ վերջին հաղորդումը եղավ հենց մամուլի մասին, տեղն է ասել, ինչպես շաբաթօրը ինձ փողոցում տեսնելով մի փոքրիկ երեխա ասաց, «Էս դու հեռուստացույցի միջից դուրս ես եկել, ես ներեղություն էսպիսին տանեվարի մանրամասնի համար», ժամանակավորապես դա թարեցնում եմ իմ հեռուստատեսային աշխատանքը և շնորհակալություն եմ հայտնում։ Ես ուղղակի շատ կարծ կուզեմ ասել, քիչ առաջ այդ հիշողություն ունեցավ լրագրողների մասին, որ խոսում էի, կարող եմ անուններ ասել, մեկը Ռուզանը, Ռուզան Խաչատրյան, Արմեն, հա, Արինե Քալանթարյան, շատ շատեր են եւ աննան այդ շարքում է, եւ դրա համար նրա այդ հարցազրույցի ցանկացած քաղաքական հայացք ունեցող մարդ երբ որ եկել է հարցազրույցի, ինքը իմացել է, որ դիմացը սարսափելի հիշողություն ունեցող մարդ է եւ չի կարող պլստալ նրա հարցերին, բայց նաեւ պրոֆեսիոնալ է։ Շնորհակալ եմ մեր հրավերանքներ համար, հաղորդակցության համար, ցավում եմ, երկուս էլ երկրի մեդալիում չեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Երկրի հարցներ եթերում, մենք հյուրընկալել էինք Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։